Պարոն Սանդիկով եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք, պարոն Տերյան, պարոն Տերյանը զբաղված է, չեք տեսնում կարիք, անցնում ենք հաջորդ հարցի քննարկմանը։ Հարգելի պատգամավորներ, քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված սոցիալական աջակցության մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Աննա Ժամակոչյան։ Հարգաժան նախագահող, հարգելի պատգամավորներ, սոցիալական աջակցության մասին նոր խմբագրված օրենքի նախագիծը և հարագից այլ 15 այլ օրենքներում փոփոխությունների լրացումների փաթեթը կապահովեն բարելավված իրավակարգավորումներ կյանքի դժվար իրավիճակում հայտնված անձանց և ընտանիքների մատուցվող աջակցության ծառայությունների ոլորտում։ Սա հիմնարար ռեֆորմի փաթեթ է, բոլոր իրավական հիմքերն է ստեղծում նոր ուրեմն սոցիալական աջակցությունների ոլորտում բարեփոխումներն ապահովելու համար։ Ելնելով մասնավորապես, ելնելով գործնական անհրաժեշտությունից, նախագծով առաջարկել ենք սահմանել և կարգավորել սոցիալական աջակցության ոլորտի սոցիալական ծառայությունների նոր տեսակներ, օրինակ, ընտանիքի կենսապահովման կառնացման օգնությունը, սոցիալ-հոգեբանական օգնությունը, բնակարանային կոմունալ ծառայությունների վճարումների նվազեցումը կամ փոխհատուցումը, սոցիալական պատրոնաժը, ինտեգրմանը կամ վերաինտեգրման ուղղված օգնությունը, կենցաղային օգնությունը։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությանը վերապահվել է լիազորություն սահմանելու ամենից կենսական 4 ծառայությունների, մասնավորապես խնամքի, ճաշարանի կազմակերպման, սոցիալական բնակարանային ֆոնդում և ժամանակավոր օթևանում կացանով ապահովման սոցիալական ծառայությունների տրամադրման նվազագույն չափորոշիչներ, որոնց հիման վրա կիրականացվի ոլորտի ծառայություններ մատուցողների հավաստագրում կառավարության սահմանված կարգով։ Սահմանված չափորոշիչների պահպանման նկատմամբ իրականացվելու է պետական վերահսկողություն առողջապահական և աշխատանքի տեսչական մարմնի կողմից։ Ելնելով վերջին 3 տարիների իրադարձություններից, մենք նաև անհրաժեշտ ենք համարել սահմանել հրատապ արձագանք պահանջող իրավիճակ հասկացությունը, սրանք բոլոր տեսակի ճգնաժամերի մասին նկարագրող հասկացությունը և դրա հետ կապված սոցիալական ծառայությունների տրամադրման առանձնահատկությունները։ Գործնական խնդիրներից ելնելով սահմանվել են իրավակարգավորումներ սոցիալական աջակցության թիրախային խմբերի անձնական տվյալների փոխանակման և մշակման համար, որոնց հիման վրա պետական և թիմ մարմինները և աջակցող այլ կազմակերպություններ կարող են առավել արդյունավետ գործել սոցիալական ծառայությունները տրամադրելիս և իհարկե խուսափել վերածածկերից։ Սահմանվել են սոցիալական աջակցության տրամադրման նոր սուբյեկտներ, իրավաբանական անձը և անհատ ձեռնարկատերը, այնինչ այսօր գործող օրենքով միայն պետական և համայնքային մարմիններն են։ Վերանայվել և հնարավորինս հստակեցվել են սոցիալական աջակցության ոլորտի հիմնական դերակատարների լիազորությունները, մասնավորապես աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ենթակայության տակ գտնվող միասնական սոցիալական ծառայությունը իրականացնելու ընտանիքի անապահովության և համալիր գնահատումը, ինչպես նաև դեպքի վարումը, ինչը նշանակում է, որ բոլոր համայնքները և կազմակերպությունները իրենց շրջանակից, լիազորությունների շրջանակից դուրս դեպքերը փոխանցելու են միասնական սոցիալական ծառայությանը, որպեսզի ավելի համալիր լինի պետության և հանրության արձագանքը և ըստ անհրաժեշտության համաժեք նոր ծառայություններ մշակվեն և ներդրվեն։ Համայնքները իրավասու են տրամադրել այն սոցիալական ծառայությունները, որոնք համայնքային սոցիալական ծրագրերով կմշակվեն, ընդ որում ծրագրերի մշակման ուղեցույցը մշակում է նորից լիազոր մարմինը ոլորտին, այսինքն աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունը։ Համայնքի կողմից չի կարող տրամադրվել միայն 1 սոցիալական ծառայություն, դա սոցիալական աջակցության նպատակով դրամական օգնություններն են, այս սահմանափակումը խրախուսելու է, որպեսզի համայնքները իրական սոցիալական ծառայություններ հիմնեն, մշակեն և հիմնեն։ Հստակեցվել են կյանքի դժվարին իրավիճակի այն դեպքերը, որոնց հայտնաբերման գործառույթը վերապահվել է համայնքներին։ Համայնքի ղեկավարը նաև վերապահված է, որ իրականացնի պետության պատվիրակված 2 ծառայություններ։ Վերանայվել և սահմանվել են այն դեպքերը, երբ սոցիալական աջակցություն տրամադրելու համար պարտադիր չեն անձի կամ օրինական ներկայացուցիչի դիմումը և համաձայնությունը, սրանք հատկապես հրատապ արձագանք պահանջող դեպքերն են։ Միաժամանակ բացառված է անձի դիմումի
արկայության բացառումը անհարկի ինստիտուցիոնալացման նպատակով խնամքի հաստատություններ մարդուն տեղավորելու հարցում։ Ստեղծվել են իրավական հիմքեր սոցիալական աշխատողների պրոֆեսիոնալիզացիայի համար, մասնավորապես սահմանվել է, որ 29 թվականից հետո սոցիալական աշխատող կարող է հանդես գալ միայն սոցիալական աշխատանքի եւ հարակից ոլորտների բարձրագույն կրթություն ունեցող եւ հավաստագրված անձը։ Ներդրվել է սոցիալական աշխատողների պարբերաբար 3 տարին 1 հավաստագրման ինստիտուտը։ Սահմանվել են սոցիալական աշխատողների համար երաշխիքներ, առանձին դեպքերում ոստիկանի ուղեկցություն տնայցի նպատակով, եւ սահմանվել են լիազորություններ, ծառայությունների մոնիթորինգների եւ այդ թվում հասարակական մշտադիտարկման նպատակով։ Շնորհակալություն, առաջարկում եմ պատահ պահին քվեարկել։ Շնորհակալություն, հարցերի համար հերթագրում։